հայ երաժշտության խոշորագույն դեմքերից մեկն է Ղազարոս Սարյանը։ Բազմաթիվ ստեղծագործություններ տարբեր գործիքների համար, ջութակի կոնցերտ, սիմֆոնիկ պոեմ, դաշնամուրային պոստլյուդիաներ, պաննո։ Մենք ձևավորեցինք նրա էսթետիկայով։ Պահպանում էր իր ուսանողների մեջ ազգային զգացողությունը։ Նրան ճանաչում եմ 1928 թվականի սեպտեմբերի 1-ից, երբ մենք երկուսով հանդիպեցինք իրար Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում, առաջին դասարան։ Երբ որ խոսում եմ մարդու բնավորության մասին, ես պիտի ասեմ շատ համոզված, որ Ղազարոս Սարյանի բնավորությունը հենց առաջին դասարանում զարմանալի կերպով արտահայտվեց։ Մեր դասղեկը ընկերանահիտը մի օր մեզ բոլորին հանրություն տվեց նկարել։ Ամեն մեկին մի ինչ-որ մի բան։ Ինձ հանրարեց նկարել ձեռքերի ժամացույց, չներողություն, գրպանի ժամացույց։ Դասը վերջացավ, բոլորը գնացին, իսկ Ղազարոսը Զարիկը մնաց, շատ անսպասելի, և հարցրեց, ինչու ես այդպես շփոթված։ Ասի գիտես, անկեղծ ասած մտածում, ոնց պետք է նկարեմ։ Այստեղ Զարիկը վերցրեց մի լավ թուղթ և անսպասելի իր սարյանական ձեռքով մի հատ կլոր նկարեց, շատ սիրում, բավականին անգամից տեղն ու տպավորիչ բաներ, գիտեք, կլոր նկարեց, հետո այդ կլորի մեջ տեղավորեց ցիֆերբլատը, ուրեմն թվերը բոլորը շատ սիրում սարքեց ու տեսնում կարճ ժամացույցան նկարել։ Ուրեմն մյուս օրը դասի ժամանակ ընկերանահիտը անցավ և ստուգեց ով ինչ է նկարել։ Այսպես նայելով եկավ հասավ ինձ, այսպես ուշադիր վերևից նայեց այդ ժամացույց, նկարել ժամացույցի վրա, այսպես զարմացած, մտածում եմ ինչի այսպես նայում ու ձայն չի անում։ ու անհանգստացա։ Մեկ էլ հանկարծ ասում է, այս ժամացույցը դու չես նկարել։ Ասեց այս ժամացույցը նկարել է քո հայրիկը։ Պատկերացնում եք, որ ասեցի սարյանական ձեռքով 7-8 տարեկան Ղազարոս Սարյանը արդեն նկարչական ձեռք ուներ և իմիջալուց հայտնի է, որ նա այդ իր ձեռքը ցուցաբերել է հենց սկզբից
Սակայն իմաստուն Մարտիրոս Սարյանը մտածել է, որ դժվար թե այդ շնորհալի իր տղան, որ այդպես լավ է նկարում, կարողանա հասնել այն մակարդակին, որին արդեն հայտնի էր Սարյանը ճանաչում ուներ, միջազգային ճանաչում ուներ արդեն։ Ու ասեց ավելի ճիշտ կլինի, որ դու գնաս երաժշտության գծով։ Լինելով իսկական ստեղծագործող ընտանիքի զավակ, նա իհարկե առաջնայինը նշանակություն իր կյանքում, իր վարքագծում, իր ապրելակերպում համարում էր ստեղծագործականը։ Եվ այն տարիներին 26 տարիների ընթացքում, որ նա ղեկավարում էր կոնսերվատորիան, իսկ ղեկավարում էր շատ մեծ պատասխանատվությամբ, պրոֆեսիոնալիզմի ամենաբարձր գիտակցմամբ, որովհետև գիտեր, մտածում էր, որ այդ կազմակերպությունը, այդ օջախը կուլտուրայի հետևորդներ է պատրաստում, նոր սերունդ է պատրաստում, որպեսզի արվեստը ընթանա առաջ, նոր ձեռքբերումներ ունենա, պահպանի իր պրոֆեսիոնալ բարձր մակարդակը, բայց եւ միշտ անհանգիստ էր, որ այդ ժամանակը խլվում է իր ստեղծագործական գործունեությունից, որովհետև ինքը իր ամենամեծ բավականությունը ստանում էր, երբ որ դաշնամուրի մոտ մտածում էր, հորինում էր նոր երգեր, նոր ստեղծագործություններ։ Բազմազան գործունեությամբ էր զբաղված, եւ հասարակական, եւ մանկավարժական, եւ ստեղծագործական, եւ զուտ կարող եմ ասել նաեւ շինարարական, քանի որ դա կապված էր այն ժամանակա շրջանը, երբ որ մենք տեղափոխվեցինք հին շենքից նոր շենք, այս 30 տարի առաջ, 33 տարի առաջ, 70 թվականին, եւ իր ջանքերով որոշվեց այս նախագիծը եւ իր ջանքերով կառուցվեց այս շենքը եւ մենք ունեցանք հնարավորություն, առաջ մեր կոնսերվատորիան շատ փոքրիկ էր եւ տեղափոխվելով այս շենք մենք հնարավորություն ունեցանք շատ ավելի ուսանող ընդունել այստեղ, շատ ավելի բաժիններ բացել այստեղ։ Պետք է ասեմ, ընդ որում, որ Ղազարոս Սարյանի ջանքերով նաև բացվեց մեր կոնսերվատորիայում օպերային ստուդիան, դա շատ դժվար հարց էր, կառուցվեց օպերային ստուդիայի դահլիճը։ Մեկ անգամ եկավ տուն ժամը 5-ին անպայման պետք է նա ճաշը ունենար եւ նստել եւ միշտ ասում էր, որ ճաշը միայն ուտելու կամ կշտանալու process չէ, այլ միասին ընտանիքը պետք է հանդիպի, զրուցի, կիսվի իր հոգսերով, իր ձեռքբերումներով եւ ճաշը վերջացնելուց հետո վերթրավ, ասում եմ՝ «Ուր ես գնում»։ Կոնսերվատորիա, ասում եմ՝ «Ինչու ես գնում հիմա նորից»։ Գիտես, ասում է, դրանապակին ջարդված է, պահակը կարող է գիշերը մրսի։ Նա գիտի, դաստիարակեց սերունդներ, հսկայական մեր օպերային թատրոնը, սիմֆոնիկ նվագախմբերը, բոլորը, այդ բոլորը կոնսերվատորիայի ծնունդ էին։ 8 տարի սովորել եմ դրա մոտ։ Առաջին ստեղծագործությունը սա կվարտետն էր, լավային կվարտետս էր, որը որպես սկսնակի ուղղակի ինձ թևեր տալով բարձրացրեց Սարյանը։ Նա շատ ուշադիր էր սկսնակ կոմպոզիտորներին ավելի, քան արդեն մի քիչ հասունացած 3-4 կուրսի ուսանողներին։ Շատ խիստ էր դասերի ժամանակ, ահավոր խիստ էր, կյանքում ուրախ, կյանքում ժպտադեմ, կյանքում բարեհամբույր, դասերի ժամանակ չէր ներում ոչ մի բաց թողում եւ սա մեզ կազմակերպում էր ավելի հավաքում էր մեզ,
աշխատանքային էս ներկայանալ նրան ինչ որ աշխատանքով մենք արդեն պատասխանատվության մեծ զգացմունքով ենք մոտենում։ Դասերի ժամանակ ինքը աշխատում էր շատ չխառնվել, շատ ուղղություններ, ինքը միայն ուղղություններ տալիս, միշտ ասում էր ես ձեր տեղը չեմ գրելու, եւ դա է ճիշտը, չէր ստիպում, որ մենք գրենք հատուկ այս ոճով կամ հատուկ այսպիսի երաժշտություն գրում էինք այնպես ինչպես զգում էինք, ինչպես ցանկանում էինք, եւ միայն ուրեմն վարպետը, մեծ վարպետը տալիս էր մեզ ուղղություն, շատ հիանալի տիրապետում էր սիմֆոնիկ նվագախմբին եւ բազում գիտելիքներ է տվել այդ ասպարեզում։ Հիմա արդեն երբ տարիներ են անցել, ես նոր եմ հասկանում, թե ինչքան գիտելիք է տվել սիմֆոնիկ նվագախմբի, երբ գրում է ստեղծագործությունը, հանկարծ հիշում ես իսկ Լազար Մարտիրոսիչը ինչպես ասեց, ինչպես կուզենար, որ դա լիներ։ Եվ դա իհարկե շատ է օգնում։ Երբ ավարտեցի կոնսերվատորիան, դեռ շատ երկար տարիներ մինչև կյանքի վերջը Սարյանի գնում էի իր մոտ եւ ցույց էի տալիս ստեղծագործություններ, ուղղակի պահանջ էի զգում, որ նա լսեր եւ ասեր իր հեղինակավոր կարծիքը։ 25-28 թվականներից կամ մի քիչ ավելի ուշ 5 ընկերներ միացան իրար, անունները բոլորիդ հայտնի է, Արնո Բաբաջանյան, Էդվարդ Միրզոյան, Ալեքսանդր Հարությունյան եւ Ադամ Խուդոյան։ 5 ընկերներ միջև վերջի օրը 3-ը չկան արդեն նրանցից։ Միջև վերջի օրը այցեն ընկերություն մեջքի կանգնած եւ այս 5 ընկերները փաստորեն կարողացան ստեղծել մի նոր ալիք հայ ազգային երաժշտության մեջ։ Դա լինի համերգային, դա լինի կրթական, դա լինի կոմպոզիտորական, այսինքն ամեն մեկը մի ճյուղի մեջ էր։ Եվ այդ նոր ոգի բերեցին 40-ական թվականներից հետո նոր շունչ ստացավ մեր կյանքը, մեր երաժշտական կյանքը։ Սա այդ հինգյակի ուրեմն շնորհիվ է։ Զարմանալի մի բարեկամություն էր եւ ռուս երաժիշտներից մեկը նույնիսկ դա անվանել է это новое направление в армянской музыке, այդ բարեկամությունը մուզիկի։ Նրանք դպրոցական տարիներից 5 տարեկանից նույնիսկ մանկապարտեզից են իրեն հանդիպել, եղել են ուրախ տարիներ նրանց համար, սիրել են միմյանց, մեծ մաս իրեն ժամանակ անց են կացրել, ինչպես պատմում էին ընտանիքում Մարտիրոսարյանի արվեստանոցում վերևում, երբ նկարելը վերջացրել է նկարիչը, նրանք բարձրացել են, վազվզել են, նատյուրմորտից մրգերը կերել են, շատ աղմկել են, չարություններ են արել, երբ պատմում էին ընկերները, Արմոն էր պատմում եկել ներքևից, ասում լսվում էր Լուսիկ Լազարևնայի ձայնը, մոր, Զարիկ, Ղայիշը հիմա կբերեմ, այսինքն մի քիչ հանգստացեք, իսկ Ղազարոս իր մասին ասում էր, ախր ես շատ չարն եմ եղել, որտեղ որ մենք մեր երեխաների վրա ջղայնանում էինք, ասում էինք չարություն եք անում, նա միշտ ասում էր, դուք չեք տեսել, թե ես ինչպիսի չարն եմ եղել եւ չեք թույլ տալիս, որպեսզի մենք ջղայնանանք կամ վիրավորենք երեխաներին։ Եվ այդ մանկական տարիներից հասունացավ նրանց մտերմությունը, նրանք երբեք չնախանձեցին միմյանց, այլ ուրախացան ամեն մեկը մյուսի ուրախությամբ։ Ես հիշում եմ Արմեն ինչպես էր արտասվում սիմֆոնիայի հաջողության ժամանակ, պատմում են նաև Մոսկվայի կոնսերվատորիան ավարտելիս, երբ որ ցույց է տալիս իր սիմֆոնիկ պոեմը, նույնպես արտասվելով նրան շնորհավորել է։ Միրզոյանը միշտ կողքին էր, Ալեքսանդր Հարությունյանը, շատ հետաքրքիր ընկերության փոխհարաբերություն էր Ադամ Խուդոյանը, որ ամեն երեկո հաճախ հանդիպում էին, ստեղծագործական խնդիրներից հետո այդ նարդին անպայման պետք է լիներ։ Մեր մտերմության մեջ այնպիսի անակնկալների առաջ ենք մենք անսպասելի կանգնում, նա դասարանում մի անգամ այնպիսի մի բան արեց Մուրադ Ազատյանը,
պետք է հարցներ դասը ուրեմն դասարանում դաշնամուր կար Անկյունում ինքը մտել է հետևը դասի ժամանակ թաքնվել էր էլի հետո իր հետ մտել է մեծ աղջիկ Ալեքսանդր թաքնվել է որ դասին համ դասին կան համ էլ չկան հարցին չպետք է պատասխան երբ պատկերացնեք ուրեմն հանգարց այդ դաշնամուրի հետևից գլուխը հանվա սենց արվաղում էլ թաքնվա և ամբողջ դասարանը ծիծաղում Ես բանը դասատուն Մուրադ Ազատյանը չհասկամ թե ժոր դասարանը ինչի ծիծաղեց շնորհակալ ոչխ չկա հետո երկրորդ թաքնվա Վեճ խայտարակ պատմություն ուրեմն այնպես էլ Մուրադ Ազատյանը չհասկացավ որ այդ զայգի դաշնամուրի հետևն է եղել 24 տարեկան էի, նոր էի ավարտել կոնսերվատորիան և մեր մեջ շատ էր ժամանակ նստած այդ ռուսերեն ասած շպարգալկաները և գրավոր քննություն էր սոլֆեջիոյից ես գրեցի այդ դելադրությունը և փորձեցի փոխանցել այդ ուսանողին, որը պետք է ընդունվեր կոնսերվատորիա Այդ իհարկե բացահայտվեց այդ գործը և մյուս օրը ես գալիս եմ կոնսերվատորիա և տեսնում եմ, որ Ղազարոս Մարտիրոսիչը ինձ հետ չի բարևում։ Ես անմիջապես հասկացա, թե ինչու՞մն է բանը։ Ինձ համար դա, գիտեք, դժվար է բացատրել, թե ինչ զգացումներ ապրեցի այդ ժամանակ, բայց ես համարձակվեցի մոտենալ իրեն և բացատրել, թե ինչու համար եմ ես ուզեցել օգնել այդ երեխային, իմիջիալոց լավ երեխա էր շատ և կարծում եմ, որ առանց իմ օգնության էլ երևի թե կընդունվեր կոնսերվատորիա, բայց այսպես ստացվեց և ես համարձակվեցի եկա և բացատրեցի իրեն, որ այսպես եղավ Լազար Մարտիրոսիչ, խնդրում եմ ձեզ ներեք ինձ, ես էլ այլևս այդ չեմ կրկնի այդպիսի մի բան։ Ասում եմ, ես քեզ հասկանում եմ, դու իհարկե քո նպատակը ազնիվ էր, բայց քո գործողությունները անազնիվ էին, դու չպետք է այդպիսի բան անես, դու չպետք է թույլ տաս քեզ այդպիսի բան։ Դա ինձ համար եղավ իհարկե դաս և նորից ցույց տվեց, թե ինչ մարդ է Ղազարոս Սարյանը։ Դու գիտեք, թե նա ոնց էր հասկանում բժշկությունը, շշվելու և Մարտիրոս Սարյանը ապրեց 92 տարի, շինորու Ղազարոս Սարյանի, եղել են պահեր, առիթներ և նրան փրկել է, ես վկա եմ։ Նա մեկնել է պատերազմ 1941 թվի առաջին ամիսներից, որտեղ 39 թվին նա զորակոչվել է բանակ, Մոսկվայում սովորելիս է եղել Արնոլ Բաբաջանյանի հետ գնեսիների անվան երաժշտական ուսումնարանում և դեք շատ հետաքրքիր է, որ նրա հայրը Մարտիրոս Սարյանը շատ ճանաչված է Ռուսաստանում մանավանդ այդ ժամանակներին և ինչպես հիմա ընդունված է, կարող էր մեկին զանգահարել և իր որդին կազատվել բանակից, բայց այդ զանգը չի եղել և Մարտիրոս Սերգեյիչը գտնում էր, որ որդիներից մեկը, որտև ավակը հիվանդ էր, չէր կարող գնալ պատերազմ, պետք է անպայման պատերազմի և 41 թվից մինչև 45 թիվը նա բանակում էր առաջնային գծում, հաղթանակին նույնպես նա ուրեմն մասնակից էր բանակում և այդ բանակի իր գործունեությունը մեծ հետք էր թողել նրա հոգում
հիշողություններ հետ ուժ էր նրան ներշնչել եւ շատ մեծ կազմակերպվածություն, եթե այդպես չէր ծնվել, եւ շատ էր սիրում ամեն ինչը կարգավորված ռեժիմով, այսպես ասված, ամեն ինչ կարգ ու կանոնով, եթե տեսնեիք այդ ժամանակ նրա գրասեղանը կամ կոնսերվատորիայի կաբինետին դրա գրասեղանը, բոլորն ասում են այդ մասին, ինչպես ամեն ինչ դասված, դրված էր եւ իր աշխատանքն էր այդպես ընթանում եւ սիրում էր կազմակերպվածությունը տեսնել իր շրջապատում։ Մտածում ես ոնց է հանգրմի մեջ եղել եւ սարսարման մի հատ փոքրիկ վերքերց վիրավորված չի ունեցել։ Մի անգամ մի առը թողնա պատմեց, ասում է նոր դիրքերում ենք, ես օգնում եմ աղջիկներին խնամատավորվել, ինչ-որ հարմարվել տղանքին եւ ասում է իմ զենիթային հրանոթը այսպես բարձրականում կանգնած էր, ես չկարողացա որևէ բան անել ինձ համար եւ գերմանացիների ինքնաթիռները ռմբակոծիչները հարձակվում են երկինք եւ գերին սա խառնում է իրար մոտ կես ժամ է տևում ահագին ժամանակ ահագին մահացած վիրավորներ բան իսկ Սարյանի հրանոթը զենիթ կան այդ բաստեղում սենց կանգնած ոչինչ չի պատահում հրաշք Մի շատ հետաքրքիր դեպք կատարվեց, որ ես երբեք չեմ մոռանա։ Նա ստեղծագործում էր իր սիմֆոնիան, ակտիվ, շատ ամբողջովին կենտրոնացած, եւ այդ շրջանում դա 80 թիվն էր, նա հրավեր ստացավ իր համագնդեցիներից, որ պետք է նշվեր հաղթանակի 35-ամյակն էր։ Եվ նա մեկնեց ուրեմն Կեմերովը, որտեղ գտնվում էին իրեն համագնդեցիները, եւ մի քիչ ուշացած մտել էր այն դահլիճը, որտեղ որ նշվում էր այդ իրադարձությունը, ամբողջ դահլիճը կանգ է առել եւ ուրեմն ասել է «Չորնինկի приехал», նրան այդպես էին անվանում բանակում, սև մազերով ռուսների մեջ, եւ ես սպասում էի նրա վերադարձին, պատրաստում էի խոհանոցում ճաշը, որպեսզի նա գա եւ ես նրան հրավիրեմ սեղանի մոտ, եւ հանկարծ իր զինվորի քայլերով մտավ խոհանոց, գրկեց ինձ, գետնից բարձրացրեց վերև եւ ասեց. «Ես հիմա գիտեմ ինչպես պետք է ավարտեմ սիմֆոնիան»։ Ուրեմն այդ հանդիպումը, պատերազմի հիշողությունները, հաղթանակը դուր ուժ էին տվել նրան, որտեղ ժամանակի դրամատիզմի գաղափարներն էր դրված սիմֆոնիայի մեջ, եւ հետո դրանից հետո նա մեկնեց Դիլիջան ստեղծագործական տուն եւ ինձ ասեց, որ ես պիտի խնդրեմ, որ դուք չգաք երեխաների հետ, մինչեւ ես ավարտեմ եւ իմաստամ երբ պետք է գաք։ Անցավ ժամանակ, նա իմացվեց, որ կարող են գալ, որտեղ ավարտել է, եւ այդ երեկոյան, երբ որ քնածեինք, հանկարծ գիշերվա կեսին վեր թռավ եւ ասեց. գտա վերջին համահանչյունը, ակորդը։ Եվ վերջին համահանչյունը մաժոր համահանչյուն էր մինոր ամբողջ զարգացման ընթացքում, այսինքն այն էր, որ պետք է հավատով եւ բանականությանը ապավինելով ավարտել ստեղծագործություն, մանավանդ իր սիմֆոնիան, որը ամբողջը կառուցված է ժամանակի մարդու հոգեբանական հակասությունների, կոնֆլիկտների եւ դրանից դուրս գալու իրավիճակի դրսևորման վրա։
այս երջանիկ եմ, որ ունեցել եմ իմ ամենամտերիմ ընկեր Ղազարով Սարյան, որը այսօր գոյություն ունի իր արվեստով եւ իր մեծ արտակարգ անկրկնելի էությամբ։ Դիպորվատ բանի մասին էին խոսում, ասում են, որ թողեք հեռացեք այդ վատ բանի մոտից եւ տեսեք աշխարհը գեղեցկությունները, դա մեզ ինչեւ էս վրա օգնում է ապրել։ Եկա դեր